Արցախում Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորախմբի հրամանատար Ալեքսանդր Վոլկովը պաշտոնանք է արվել։ Այս իրադարձությունը հետևեց Ադրբեջանի կողմից Կիրակի օրը Լաչին Ստեփանակերտ ճանապարհի սկզբնամասում անցակետի տեղադրմանը։ Զորակազմի նոր հրամանատար է նշանակվել ՌԴ պաշտպանության նախարար Շոյգուի նախկին խորհրդական գեներալ գնդապետ Ալեքսանդր Լենցովը։ Թեև ռուսական կողմը զորակազմի հրամանատարի փոփոխության մասին որևէ պաշտոնական հաղորդագրություն չի տարածել, նաև չի հայտարարել, թե ինչու է մեկուկես տարի պաշտոնավարումից հետո Վոլկովը հեռացվել Ստեփանակերտից, հաստատում են։ Գեներալ գնդապետ Լենցովն արդեն Արցախում է։ Լենցովն հիմի ղեկավարում արդեն բանակցություններ է ընդունում Ադրբեջանի հետ։ Արցախում ռուսական խաղաղապահ զորակազմի արդեն 3-րդ հրամանատարն է փոխվում։ Մինչ Ալեքսանդր Վոլկովի նշանակումը այդ պաշտոնը զբաղեցնում էր գեներալ լեյտենանտ Ռուստամ Մուրադովը, որն այդ պաշտոնում աշխատեց մոտ 1 տարի։ Կապ ունի արդյոք Վոլկովի պաշտոնանկությունը Լաչինի միջանցքում վերջին օրերի զարգացումների հետ։ Քաղաքագետ Սուրեն Պետրոսյանը համոզված է, որ այս փոփոխությունը ընդհանուր առմամբ Արցախում տեղի ունեցող զարգացումներով պայմանավորված չէ և չի կարող խոսք լինել կոնկրետ Վոլկովի թերացման մասին։ Շատ սխալ կլինի դետալային կենտրոնացումները, հրամանատարը փոխվեց, թե չփոխվեց, ով ինչ հայտարարություն արեց, հիմնական մեխը այն է, որ սա գլոբալ կոնսենսուսի շրջանակներում է տեղի ունենում, բայց սա միևնույն ժամանակ չի նշանակում, որ մենք պետք է պատասխանատվությունը թոթափենք մեր ուսերից և ասենք, որ մենք ուղղակի աներիք չունենք։ Մինչ Ռուսաստանը միակողմանի և չհամաձայնեցված է որակում Ադրբեջանի գործողությունները, պնդելով, թե խաղաղապահների հրամանատարությունը բանակցություններ է վարում ադրբեջանական կողմի հետ, անցակետի մոտ արդեն ծածանվում է Ադրբեջանի դրոշը։ Սուրեն Պետրոսյանը վստահ է, ընթացող բանակցությունները որևէ արդյունք չեն ունենա։ Քաղաքագետը հիշեցնում է, մինչ այս ռուսական խաղաղապահ զորախմբի պատասխանատվության տարբեր հատվածներում արձանագրված միջադեպերը, որոնց առնչությամբ բոլոր բանակցությունները ավարտվել են հօգուտ Ադրբեջանի։ Կարծում որ անցակետը կապամոնտաժվի, ես ձեզ պարզ ասեմ, որովհետև այդ փորձը կա և որտեղ թուրքական կողմը առաջ խաղացում է ունեցել, ուղղակի հենց այնպես պատմության ընթացքում չի եղել մի դեպք, որ հենց այնպես ինքը նահանջի կամ բանակցությունների։ Հետևաբար ես մասը ես ուղղակի այս պահի համար գոնե բացառում եմ, հաշվի առնելով նաև աշխարհակահաղական այս դասավորվածությունները, Ռուսաստանի տեղն ու դեր այս փոխվող աշխարհում, հնարավորությունները, թեկուզ նաև նպատակները, ես ուղղակի բացառում եմ, որ դա հետ բերել կլինի ուղղակի բանակցություններով։ Այն, որ բանակցություններով հարցը լուծում չի ստանա, նաև Արցախի պաշտպանության բանակի նախկին հրամանատար Սամվել Բաբայանի համոզմունքն է։ Ադրբեջանը միջև ուժի կերարում չտեսնի, նա որևէ ձևի բանակցություններով նման խնդիր չի լուծելու, այսօր առավոտ ադրբեջանցիները արդեն այդ պահակակետում բացման հարավարություն են արել և փաստաթղթային և այլ ու դա ուղղակի դրանից հետո բանակցություններով այդ անցակետը հանել տեղից չի ստացվելու, դա մի քիչ պետք է բիրտ ուշ գործադրվել և Ադրբեջանը պետք է դա գիտակցի։ Սա միակ տարբերակն է, որ ռուսական կողմը պիտի անի։ Հաշվի առնելով, որ Լաչինի միջանցքը ավելի քան 4 ամիս է փակ է և ռուս խաղաղապահները ուժի կիրառման պայն բացելու փորձ անգամ չեն արել, արդյոք այս իրավիճակում կդիմեն այդ քայլին, Բաբայանը ասում է, մինչ այս եղած բոլոր իրավիճակները Լաչինում վերջին օրերին տեղի ունեցածից տարբեր են։ Կոնկրետ կամ իրանք ուժ են կիրառում խնդիրի լուծում, կամ իրանց հանկարողության հարցը բարձրաձայնում են, մակինիստով արդեն որոշում է մի այլ ձևի ուժային, չգիտեմ, անվտանգության խորհրդի կողմից մանդատ տալ մի ինչ-որ մի պետության կամ մի խումբ պետության, որը կգա ու կարգավորի այդ խնդիրը։ Ըստ նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության Լաչինի միջանցքը Ռուսաստանի խաղաղապահ զորակազմի վերահսկողության ներքո է, իսկ Ադրբեջանը պարտավոր է երաշխավորել միջանցքով քաղաքացիների տրանսպորտային միջոցների և բեռների երկու ուղություններով տեղաշարժի անվտանգությունը։ Այժմ դեպի Արցախ տանող երկու հատվածներում փաստացի ադրբեջանական անցակետեր են, մեկը վերջին օրերին պաշտոնապես տեղադրվածը, մյուսը ամիսներ շարունակ կեղծ էկոակտիվիստների կողմից փակված հատվածում է։